Սակի Մնացականյանը հաճախ իր խոսքի պատճառով թիրախ է դառնում։ Ո՞ն է պատճառը։ Որ ինքը չէր ստում, որ ինքը ասում է ճշմարտությունը, բայց այսօր մետ հարստամ, ես չեմ նկատը, կառավարությունից մարդ եք անստեղ, դուք կիմանաք։ Լռենք, որովհետև սա էլ մեր կառավարության վերաբերմունքը մշակույթի։ Իրանք չեն գնահատում մտահորականին, մշակույթին, որովհետև ով մի քիչ ինչ է խոսում, իրանք նեղանում են։ Դա, ու ամեն դեպքում ասենք, որ լարջան կներես, որ այսօրով մի քիչ տղա մնացիք, ես էլ իրանց ասեմ։